Ով իրա ձենը տալիս է ՔՊ-ին այսօր, ձենը տալիս է եկեղեցու վրա հարձակվողին, ձենը տալիս է Մասիս սարը մեր հիշողությունից կտրել փորձողին, ձայնը տալիս է Մեսրոպ Մաշտոցի նկարը Այբենարանից հանողին, մեր ազգային արժեքները ուրացողին, մեր պատերազմների զոհված հերոս տղեքին մոռացության տվողին, այդ մեր համար տաբու է։ Այս մարդիկ ինչքան էլ ուզում են ասեն, այս ընտրությունը բանա, ասֆալտ ենք արել այսքան, չգիտեմ, մի հատ առու ենք էս ինչ արել։ Այս ընտրությունը արժե համակարգային ընտրություն է, տեսակի ընտրություն է, տեսակի ցավը տանեմ, որ տեսակը պիտի լինի։ Այդ եկեղեցու ուրացողները, դրանք պիտի լինեն, թե պիտի լինեն մարդիկ, ով համար ամենակարևորը ազգային արժեքն է, ում համար կարևոր է մեր ազգի համար զոհված տղու հիշատակը պահել ու սերունդներին փոխանցելը, ում համար արժեք է պատերազմի մասնակից կռված, այդ մարդը ինչ մեղավոր է, այսպես ասած, որ ինքը չի զոհվել։ Ես ամեն անգամ այդ կենացը, որ ընկերներով խմում ենք, ես խմում եմ հերոսների, մենակ ընկածների չէ։ Խմում եմ նաև հերոսների կենդանի մարդկանց կենացը։ Այսինքն նույն հաջողությամբ կարող է այդ մարդը զոհվել, ինչ տարբերություն։ Չի զոհվել, բայց նույն հերոսությունն արել է։ Մենք այդ արժեքներն ենք կրում ու մեր թիմում չկա մի մարդ, ով հանկարծ ես թիմը հավաքել ու զգայ մի փոքր ուրիշ ձև, ինքը մեր թիմի հետ գործ չունի։ Ուղղակի չի մի, որ չունի, որովհետև այս մարդիկ դեմ են մեր երկրին, ով դեմ է մեր երկրի, մեր արժեքներին, ուղղակի մարդկայնորեն այդ մարդու հանդեպ հակակրանք է առաջանում ու երբեմն նաև թշնամանք։ Չնայած հայը հային թշնամի չի կարող լինի, բայց երբեմն նաև թշնամանք, որտեվ իրանք մեզնից ավելի, մեր թշնամիներից ավելի շատ են մեզ վնաս տալիս։ Այս ընտրությունները չափազանց կարևոր ընտրություն է, այս իմ ընտրությունը չի։ Ստե թեկնածուն ես չեմ, ստե թեկնածուն այս սաղս ենք։ Այն մարդիկ, ովքեր դրա մաս, ես ուղղակի համաձայնվել եմ, փորձել ենք, առաջնորդեմ, խոսամ, ասեմ, բացատրեմ, ծրագրերը ներկայացնեմ, այս իմ ընտրությունը չի։ Այս սաղ, այս ենք, սաղի ընտրությունն է, որտեվ այս մարդիկ նույն գաղափարն են, այստեղ գաղափարական հարց կա, գաղափարական կռիվ կա։ Իսկ Աստծո աջակցությամբ ժողովուրդը մեզ վստահեց, ես ինչ ասեցի, մենք դրանք անելու ենք ու անելու ենք շատ ավելի ուժեղ։ Մենք փոքր ժամանակ առաջի երգը, որ մենք սովորել ենք, եղել է Անդրանիկի երգը, Գևորգ Չաուշի երգը, Սերոբ Փաշի երգը, հետո մի քիչ մեծացանք Արցախյան առաջի պատերազմի մասին, այո, Կրպեյանի երգը եղավ, Ասկոլկի երգը եղավ, մյուս եղավ, այսօրվա այս ՔՊ ես տղեն ասել է բանա։ Մի հատ Սևակը թո պատասխանի, հելը լսի խեջ։ Ասում է Սևակը թո պատասխանի, այդ ոնց եղավ, որ Քոչարյանի օրոք Էջմիածնում մանկապարտեզներ են օտարվել։ Այդ տղա, ես Քոչարյանի օրոք եղել եմ, որ Քոչարյանը դառնալ նախ, ես 10 տարեկան եմ եղել նախ։ Այդ հարցին ես չի որ պիտի պատասխանեմ, բայց ես իրան հարց եմ տալու։ Ասելու եմ դու այն քաղաքական թիմի անդամն ես, այն կնոպկա սխմողն ես եղել, ով 250 հատ դպրոց Արցախում է հանձնել թուրքին, չեն օտարել, թուրքին։ 200 հատ մանկապարտեզ եք հանձնել, 400 հատ էլ վանքու եկեղեցի։ Հիմա դուք եկել եք, ասում եք, Սևակը թո 14 տարեկան ժամանակ մտ պատասխանի, թե ոնց ա եղել մի հատ մանկապարտեզ ա օգտվել։ Էդ ա, իրանց արժե համակարգը էդ ա։ Բնականաբար չէ, բայց պրոֆեսիոնալ մարդիկ կլինի վարչական տարածքում, թե կլինի կենտրոնական համայնքապետարանում, պրոֆեսիոնալ մարդը պիտի աշխատի խաչ։ Պրոֆեսիոնալ, ես վստահ եմ էլի, այստեղ աշխատողների, ասենք, այս համայնքներում 90%-ը ԿՔՊ-ել չի, ձևական, չգիտեմ ինչ են արել։ Էդի, հա, էլի, սաղս գիտենք այդ ամեն ինչը։ Ով պրոֆեսիոնալ չի, ով իրա գործից չի հասկանում, գործին ճիշտ մոտեցում չի տալի, չպիտի աշխատի, որտեվ էդի ուղիղ մեր պատիվն է։ Ուղիղ մեր պատվի հարցն է էդի, որտեվ բնակիչը, գյուղացին գալու է իրան ինչ-որ հարցով դիմի, եթե այդ մարդը կոմպետենտ չի, էդ իմ պատվի հարցն է։ Հենց դրանով ենք տարբերվում։ Մենք չենք կարա մարդու քեռու, կնոջը քեռու, հորքուրի մարդուն գործից հանենք, ինչա ինքը հակառակ կողմից է։ Սրիկայություն է էդի, պրոստը մարդկային սրիկայություն է։ Իսկ կյանքն էլ հետ պտտվելու բումերանգի էֆեկտ ունի, էլի, բա հետո ինչ, ոնց ենք մարդկանց երեսին նայել, ինչ պատասխան տա։ Մարդու, ընկերոջս քենուն դպրոցի դիրեկտորից հանել եմ, ասել են քու փեսեն Սևակի ընկերն է։ Այդ իմ ընկերոջը Մի տեղ բաներ են արել։ Այդ ծիծաղալու բան է, էլի։ Որ էլ կարելի է։ Այն դեպքում, երբ որ Ես Ժող ինստիտուտում տնտեսագիտական համալսարանի պրոռեկտորն եմ եղել մոտ 5 տարի, բավականին երիտասարդ տարիքում, թեկնածուական եմ պաշտպանել, դոցենտ եմ։ Մեր ինստիտուտում որևէ մարդու ընդդիմադիր հայացքում մենք չենք թողել մեկը հանկարծ մոտիկ է, թե ինչ-որ բան ասի։ Ուղիղ իմ պատիվն է, իսկ ես իմ պատիվն ուզում եմ բարձր պահեմ, ես այսքան տարի ապրել եմ, ընկերություն եմ ձեռք բերել, շրջապատ, որ իմ պատիվը, նամուսը բարձր պահեմ։ Ես չեմ թողի որևէ մի հատ զանգ, որևէ խնդրանք իմ